խստությունների առաջ է կանգնում։ Այսինքն ո՞ր արգելքի մասին է խոսքը, քուրիկ։ Այսինքն մի որ ձեզ ձերից այս միկրոֆոնը վերցնեն, դուք աշխատանք չունենաք, ինչ ձեզի խոչընդոտ կլինի։ Ես չեմ կարող լուսաբանել։ Ես էլ չեմ կարա ռուլը ֆռցնեմ։ Չեմ կարա իմ տունը պահեմ, չեմ կարա լույսի փողը տամ, ինչի մասին եք, ինչ հարց եք տալի, մեռնեմ արևից։ Դուք եւս մուտքի արգելք ունեք։ Այո։ Քանի օրով։ 5 տարով։ Իսկ նախորդ եք 180 օր։ Ոչ, 93 օր։ Այսինքն 3 օրվա համար, հա։ Նախորդ հանդիպումից մինչ այս պահը որևէ դրական արձագանք տեսնում եք։ Ես չէ։ Ոչ զանգել եմ, ոչ ասել եմ։ Ճիշտն ասած, ոչ մի։ Ինչ ստորագրահավաք էիք իրականացնում։ Դե չեմ տես խորացել, բայց հեսա կիմանամ ինչա կասենք էլի։ Ակնկալիք ունեք, ասում են նամակ են ուղղում, փոխվարչապետ լինել, որևէ ակնկալիք ունեք, որ այդ նամակից հետո կկարգավորվի ձեր եւ Դե ունենք, մենք այսքան հոգի որ կա, այս շոֆերները, մեր ռեսավիկ տղեկը, 5000 հոգի հազիվ տղա լինի, հազիվ, որ հավքվեն, 5000 հոգին 3 միլիոն ժողովրդի համար, ձեր համար, բոլորիս համար, այն որ մտնում ենք խանութները լիքն է, էլի եմ ուզում, չեմ ուզում կրկնվեմ, անցած անգամ էլ եմ ասել, որ մտնում եք խանութները լիքն է, այդ այս տղեկն են բերել սա։ Ես, մյուս, այս, ինչքան տղա եք դնում շոֆեր։ Շոգ ա, ցուրտ ա, անձրև ա, ձմեռ ա, գալալիոդ ա, ով ա իմանում ձեր հացը որ առնում եք կամ կոնֆետեղենը որ առնում եք, այս տղեն ոնց ա բերել։ Դե տեղեկություն ունենք ԵԱՏՄ-ից, որ բանինը կասեցրել են այդ Միջին Ասիայի տղեկինը։ Սա չի նշանակում, որ կառավարությունը ի զորու չի։ Ինձի տենց հարցեր ես ոչ էսյանից եմ, ոչ էնյանից եմ, ոչ էլ ոչ մի բան եմ։ Այտենց հարց ինձ հետաքրքիր չի։ Կառավարությունը մի սրանք կլինեն, թե ուրիշ տններ չանեն, էլի նույն բանն ենք ասելու։ Մենք ոչ ենք ասելու, էսի Մեր հարցը հենց դրանում է կայանում, որ արդյոք կառավարության անգործության արդյունքը չի սա, կապ չունի ով է կառավարության ղեկին այս պահին, բայց արդյոք ձեր այս իրավիճակը կառավարության անգործության արդյունքը չի։ Կարար ասենք գնաց անեին ներքին կարգով սրա հարց լուծելն ինչ է։ Նախորդ անգամ վարորդներն ասում էին ճանապարհը փակելու են, եթե հարցը չլուծվի։ Հիմա մինչև ուր են Խաղաղ ակցիա ենք անելու, բռնելու ենք, փակենք։ Կամ էլ ասենք խոսքի կարողանենք ցլի հավաքվենք սաղովի, որոշենք, որ մի 6 ամիս կամ մի ամիս, լավ, մի ամիս, տենց ասենք, կամ մի 10 օր։ Ոչ գնանք, ոչ գանք, ոչ բերենք, ոչ տանենք։ Ինչ եք անելու։ Մի ամիս եթե չաշխատենք մենք, մի ամիս չենք բերում։ Դուք, ասենք, եթե դուք լրագրող եք, չէ, քուրիկ ջան, հատ կարաք մոնիտորինգ անեք, էլի խոսքի։ Քանի տոկոսն է ավիաբեռնը փոխադրում կատարում, քանի տոկոսը ЖԴ է անում եւ քանի տոկոսը տրանսպորտը գրուզավոյ։ Երբ որ անեք, այն վաղ տալ արդեն այս հարցերը չեք տա մեզ։ Գնանք Ղազախստանում ինչ-որ ծանոթներ, այդպես։ Որտեղ։ Ղազախստանում ծանոթ։ Ամբողջ Սովետական Միությունով ես ծանոթներ ունեմ, քուրիկ ջան։ Ամբողջ Սովետական Միությունով։ Օրինակ ինչպես են։ 36 տարվա ընթացքում, եթե ես այդ ստաժը ունեմ, հավատացեք, որ ունեմ այդ ընկերությունը, ունեմ այդ ծանոթությունը, տիրապետում եմ 5 լեզվի, կապ չունի, որ ասենք 10-րդ դասարան եմ ավարտել, կամ ասենք տեխնիկում, կամ ասենք ֆեզ է խոսքի։ Մարդիկ կա գիտեն, թե մենք տենց անգրագետ, անկուլտուրական վրներիցս մազութի հոտ ա գալի կամ ասենք դե շոֆեր է, էլի։ Հիմա այսօրվա ակցիայից ինչ սպասեք։ Հələ որ նոր ասկսե չգիտենք, հələ չեմ կարող ասել։ Ում հետ եք ուզում հանդիպել։ Կա կառավարությունից անձ, ում հետ ցանկանում եք Անես հանդիպել։ Ձեր կուզեի գործընկերներից մեկը նշեց, որ ասեի, բայց չեմ ասի ում հետ եմ ուզում հանդիպեմ, երկու հատ հարց տամ։ Չեմ ասի։ Հա։ Դե մի, երբ որ կլինի հնարավորությունը կասեմ, մի որ պետք է օդի մեջ ասեմ, չեմ սիրում օդի մեջ բան ասեմ։ Այն անգամ եկավ, հա։ Բան չի ասի, ինչ ենք բավարարված, որ այդ ինչ ասե, որ մեկը բավարարվեց։ Դե հա, տենց ես էլ կարամ ասեմ, զբաղվում եմ։ Ռսի պոստը завтра-ն է, էլի։ Ակցիաները ոչ մի օգուտ չեն տալու։ Դե կփակենք ճանապարհները հաստատ։ Ճանապարհ փակելով է մեր երկրում հարցեր լուծվում։ Ոնց որ երևում է, հա, 18 թվից հետո։ Տենց չի։ Դե մի կփակենք, փակենք, չեն փակի, չեն փակի, մեկ էլ ջանտա մեկ։